Որ մենք ապրում ենք այսպես շարժապատկեր, կենդանի կինո, ուզում ենք այսպես մտնել այդ ընթացքի մեջ, այդ սցենարի մեջ, դիպաշարի մեջ եւ ինչ որ բան փոխել, որովհետեւ մենք գիտենք, որ եթե այսպես շարունակվի, գնալու է հորձանուտ, կործանում, չգիտեմ, արհավիրք, ինքնաոչնչացնում եւ մեր պետությունը պիտի դառնա Երևանի լավագույն դեպքում, լավագույն դեպքում ՄԱԿ-ում տակավին փոքրիկ դրոշակ ունեցող մի սատրապություն, մի, չգիտեմ, փոքրիկ նահանգ Երևանի շուրջ, որը ընդհանրապես պիտի զրկված լինի ինքնությունից, արժեքներից, արմատներից եւ ապագայից։ Եւ դրա համար այս զույգ ահավոր դեպքերը մեկը մյուսի շարունակություն որպես մեզ այցելեցին երեկ, դրանք շարունակություն պիտի ունենան, մենք դատապարտում ենք, զորակցում, ցավակցում, վշտակցում համայնքապետի եւ զոհված ոստիկանի հարազատներին եւ ժամն է, որ մենք վեր գնանք։